Շնորհակալություն հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ։ Թույլ տվեք ձեզ ներկայացնել այս պահին համաճարակային իրավիճակը Հայաստանում և թե ինչ հիվանդացության տեմպեր ունենք։ 3 գրանցվել է 810 դրական դեպք, ընդհանուր առմամբ իրականացվել է 6220 թեստավորում և ունեցել ենք 30 մահ։ Ցավով, իսկապես ցավով պիտի նշեմ, որ գիշերը նաև ունեցել ենք հղի կնոջ մահ COVID-ով պայմանավորված։ Եվ նորից պիտի անդրադառնամ, որ այս դելտա շտամը ի տարբերություն նախորդ տարիներին, նախորդ տարվա ընթացքում շրջանառվող շտամերի, դրսևորվում է բավական ագրեսիվ ընթացքով, հատուկ ձևով կրկնում եմ, մեր հղիները առավել վտանգի են ենթարկում, եթե վարակվում են այս շտամով։ Մենք ունենք 100-ից ավել հղիներ, ժամանակի ընթացքում անընդհատ մոտարպես պահպանվում է այս ցուցանիշը, որոնց գրեթե կեսը ուրեմն ունեն թոքաբորբ տարբեր ծանրության աստիճանների, և մեր բժիշկների թիմը անում է հնարավորինս ուրեմն նրանց հնարավոր լավագույն բժշկական օգնությունը տրամադրելու, բայց իհարկե ունենում ենք նման ցավալի դեպքեր։ Համաճարակային իրավիճակը մնում է լարված։ Պիտի ասեմ, որ նախորդ 2 շաբաթների ընթացքում դպրոցների արձակուրդները և բուհերի առցանց դասերի վարման ընթացքը իհարկե որոշակի դրական միտում գոնե պահպանման ուրեմն թվերի ունեցել է, և պետք է նշեմ, որ վերջին 1 շաբաթվա ընթացքում ավելի այսպես խստորեն է պահում դիմակների կրման ռեժիմը, իհարկե ոչ այն ձևով, ինչ որ ակնկալելի է և ցանկալի է, բայց միևնույն է պետք է նշեմ, որ դրական որոշակի տեղաշարժ կա, բայց բոլորս հասկանում ենք, որ խուսափելու հիվանդացության մահվան դեպքերից հնարավոր է միայն պատվաստումների շնորհիվ, և պատվաստումները այն միջոցն են, որոնք որ ի վերջո երկրներում բերում են ուրեմն իրավիճակի կայունացման, մահվան դեպքերի նվազման և հիվանդանոցային օղակի վրա այս սարսափելի ուրեմն ճնշման թուլացման։ Հստակ է, վիճակագրությունը հստակ է, այն փաստված է բազմաթիվ երկրների օրինակով, որ որտեղ որ 70%-ից անցնում են պատվաստումների ցուցանիշը, այդ երկրներում հիվանդանոցային օղակի վրա ճնշումը և իհարկե մահացության դեպքերը կտրուկ նվազում են ունենում։ Թույլ տվեք նաև ներկայացնեմ պատվաստումների գործընթացի մասով վերջին ուրեմն թվերը, թե ինչ ունենք։ Ուրեմն 3-վա դրությամբ իրականացվել է 890,797 պատվաստում։ Ես ավելորդ չեմ համարի նշել, որ նման մեծածավալ պատվաստման արդյունքում մենք չենք ունեցել հետ պատվաստումային բարդության որևէ այսպես նշանակալի դեպք։ Եղել են դեպքեր ինչ-որ տեղային որոշակի անցանկալի ջերմության, ալերգիկ որոշակի ռեակցիաների, որոնք որ հարթվել են ուրեմն առանց անգամ բժշկական օգնության, և մենք փաստում ենք մեր Հայաստանի օրինակի վրա էլ, որ պատվաստումները անվտանգ են, պատվաստումները արդյունավետ են, և միակ միջոցն են, որ կանխում են մահերը։ Նշեմ, որ առաջին դեղաչափ արդեն ստացած քաղաքացիների թիվը 613,849, սա մոտարպես արդեն կարող ենք ասել մեծահասակ բնակչության գրեթե 30%-ն է, և երկրորդ դեղաչափ ստացածները 276,948։ Տեսնում ենք, որ այս առաջին և երկրորդ դեղաչափերի միջև մեծ տարբերությունը կապված է նաև նրա հետ, որ պատվաստումների այսպես տեմպի մեծացումը հիմնականում տեղի է ունեցել վերջին 1 ամիսների ընթացքում, և մենք ունենում ենք օրական արդեն միջինը 18-19,000 պատվաստման ցուցանիշ։ Իհարկե, նորից եմ կրկնում, մենք շատ ավելի, ինչ ասեմ, ուրախ գոհ կլինեինք, որ այս ցուցանիշները արձանագրվեին ոչ թե այս պահին, այլ գարնանից սկսված, երբ որ արդեն մարտ ամսից Հայաստանում առկա էին պատվաստանյութերը, ստեղծված էին բոլոր պայմանները, որպեսզի քաղաքացիները օգտվեն պատվաստումներից,
բայց ինչևից է կապված երկրում որոշակի այլ առաջնահերթությունների հետ պատերազմական իրավիճակի եւ չասեմ այլ նաեւ հանգամանքների ուրեմն որոշակի տեմպի դանդաղում ունեցանք ինչը իր ցավոք այսօր մենք արցանագրում ենք մահեր, որովհետև պատվաստումների ցուցանիշները բավարար չեն։